Պարոն Մկրտչյան, արդեն երկրորդ ֆիլմը Իշխանություն երկրորդն է, շուտով նոյեմբերի 9-ին հանդիսատեսի դատին ներկայացվելու։ Առաջինից հետո դուք ներկայացրեցիք այն ամենը, ինչ 2018-ին տեղ ունեցավ մեր երկրում։ Երկրորդով ինչ եք փորձելու հանդիսատեսին ցույց տալ, եւ ընդհանրապես ձեր այս երկու ֆիլմերը ավելի շատ քաղաքական են, գեղարվեստական են, թե իրականության արտացոլում է երկուսը մեկտեղ, ինչ եք ուզում հանդիսատեսին սրանով ասել։ Նայեք, ֆիլմը գեղարվեստական է, ինքը փաստավավերագրական չի, իհարկե։ Ֆիլմը գեղարվեստական է, եւ ինչ վերաբերում է առաջին ֆիլմին Իշխանությանը, դա նրա մասին էր, ինչ որ կատարվել է, ինչ արդեն եղել է, ինչ արդեն կատարված է, եւ միգուցե դրա համար ֆիլմի ռեժիսորը գտնվում էր ինչ որ սահմանների մեջ, երբ որ նկարում է մի բան, որը որ արդեն կատարվել է։ Երկրորդը ինձ ավելի հետաքրքիր է անձամբ ինձ նրանով, որ պատմում է նրա մասին, ինչ պետք է կատարվի։ Իհարկե ես Նոստրադամուսը չեմ, բայց իմ վերլուծած, իմ հասկացած, իմ էմոցիաներին մոտ եւ իմ զգացած ֆինալ կունենա ֆիլմը։ Ձեր կարծիքով հիմա այն փուլն է հասել հանրային կյանքում, որ ֆիլմերով գուցե ինչ որ մեսիջներ տան մարդկանց եւ այդ մեսիջը կընկալվի մարդկանց կողմից։ Գիտեք, շատ բարդ է միշտ խոսալ նրա մասին, ինչ մեսիջ ես դու տալի, եւ ռեժիսորի կողմից դա կլինի մեծամտություն, եթե ռեժիսորը ասի, ես այս մեսիջը տվեցի եւ այս մեսիջը հանդիսատեսը հասկացավ։ Դու անում ես քո մաքսիմումը, քո հասկացածի, քո պատկերացրածի եւ քո էմոցիաների։ Իմ մասնագիտությունը ինքը ավելի շատ կապված է էմոցիաների հետ մարդկային, գեղարվեստական լեզվով ասես քո զգացածը, քո ասելիքը, իսկ ինչն է տեղ հասնում եւ ինչն է ազդում հանդիսատեսի վրա, դա շատ արդեն ինդիվիդուալ բան է, որովհետեւ մի մարդ ինչ որ բան մտածելով էր դուրս գալի նույն իշխանության մեկի դահլիճից, իսկ մեկ ուրիշը կարող ընդհանրապես ոչ մի բան չզգա եւ համարի դա հիմարություն, դա շատ ինդիվիդուալ բան է։ Ամենակարևորը, որ դու ֆիլմ ստեղծողները լինեն անկեղծ։ Արդեն երկրորդ ֆիլմն եք նկարահանում, 2018-ի հեղափոխությունից հետո մեր երկրում ինչ տեղի է ունեցել։ Ձեզ համար դեռ մնացել են բացահայտումներ, այսպես ասած, այսինքն դուք հանրային կյանքում, մարդկանց մեջ ինչ որ բան դեռ մնացել է, որ պետք է բացահայտեք այդ արժեհամակարգային առումով, ասեմ, չգիտեմ, քաղաքական իրավիճակի մասին ասեմ, ինչ որ բան դեռ զարմացնում է ձեզ, այսպես։ Ինձ արդեն ոչ, ինձ արդեն ոչ, թող չլինի դա մեծամտություն, բայց ով ինչ պետք է հասկանար, արդեն վաղուց հասկացել է, ով պետք է փոխվեր, վաղուց արդեն փոխվել է, իսկ ով որ շարունակում է, չեմ հավատում անկեղծությանը, կույր հավատալ ստերին, ես չեմ կարծում, որ որևէ մեկին նրանցից այլևս հնարավոր է փոխել, դրա կարիքը չկա։ Իմ համար սահմանը 44-օրյա պատերազմն էր, դրանից հետո ով մնաց նույնը եւ շարունակեց հավատալ իշխանություններին, ես չեմ կարծում, որ այդ մարդկանց հնարավոր է ինչ-որ ուրիշ բան համոզել կամ ուրիշ բան բացատրել կամ ուրիշ բան հասկացնել։ Մեզ մոտ ընդունված է շատ մտավորականներ չեն ցանկանում քաղաքականությունից խոսել, չեն ցանկանում քաղաքական իրադարձություններին գնահատական տալ։ Դուք նույնիսկ ստեղծագործություն եք քաղաքական իրադարձության վրա հիմնված ստեղծել, մտավորականն ու քաղաքականությունը ինչքանով պետք է մոտ լինեն իրար եւ ինչքանով պետք է ամեն մեկ իր տեղում լինի։ Ինչ է նշանակում մտավորական, եթե ինքամ ինչ նշանակում արվեստագետ, եթե ինքը դաթարում է մարդ լինել, եթե ինքը դաթարում է հայ լինել, եթե ինքը դաթարում է
քայլել ես մեր քաղաքի փողոցներով եւ ինքը ապրում է, չգիտեմ, Շեքսպիրի ստեղծագործությունների մեջ, ճանը սաղ լինի, ինչ ասեմ, իմ մոտ տենց չիստ կարող, չի կարող ստացվել ուղակի, որովհետև ես նաև մարդ եմ, որը որ ապրում է, սիրում է, հարգում է, զգում է, հուզվում է, ուրախանում է, մարդ եմ, որը որ ապրում է այս երկրում, մարդ եմ, որը որ այս երկիրը սիրում է, և մարդ եմ, որը որ ուզում է, որ այս երկրում ամեն ինչ լավ լինի և շարունակի այս երկրում ապրել, դրա համար թաքնվել արվեստագետի դիմակի տակ վեհ, որ մեզ համար ավելի կարևոր, մենք մեր գործն ենք անում, գիտեք, ոչ ուզում եմ մեղադրեմ, որովհետև իրական պատճառը հասկանում եմ, դա մարդկային թուլությունը երևի և վախեր, և այդպիսի մարդկանց նույնիսկ չես ուզում մեղադրել ինչ-որ բանի մեջ, ու նաև ստեղ ոչ պիտեղ չես զարմանում, որովհետև ես գրեթե համոզված եմ, որ իշխանապողությունից հետո նույն այդ մարդիկ, ովքեր որ սատարում են հիմա այս իշխանությանը, նույն ձևի կպարզվի շատ հանգարցակի երկու օրվա մեջ, որ իրականում իրանք դեմ են եղել, դա մի բան է, որը որ եղել է միշտ ու միշտ կկրկնվի, այդպիսի մարդիկ կլինեն միշտ, այդպիսի արվեստագետներ կլինեն միշտ, եղել է ու կլինի։ Ձեր պարագայում օրինակ հնչում է նաև քննադատություն, որ դուք նախկին իշխանություններին եք փորձում պաշտպանել։ Ես նախկիններին եմ պաշտպանում, պետք է ես ամաչեմ նրանից, այո, ես պաշտպանում եմ նախկիններին, որովհետև նախկին իշխանությունների օրոք բոլոր թերություններով հանդերձ, ես ապրել եմ ապահով երկրում, ես Արցախ գնալուց մտածում էի, որ ճանապարհով գնայի, որտեղ կանգնեի, որտեղ հանգստանայի, ես ապրել եմ ապահով երկրում, թող լինեին բազմաթիվ թերություններ, կլինեն միշտ, բայց ես ապրել եմ ապահով երկրում, այո, պաշտպանում եմ, և իշխանությունը երրորդ ունենալու է, թե այս ձեր պատկերացրած ֆինալով ավարտվելու է այս փուլը։ Երբ որ ես նկարեցի իշխանություն մեկը և ավարտեցի, իմ համար պատմությունը չավարտվեց, երբ որ ես նկարեցի իշխանություն երկուսը, իմ համար այս ֆիլմի պատմությունը ամբողջական ավարտվեց, իշխանություն երեք չի լինի, ես երազում եմ այն օրվա մասին, երբ հաջորդ ֆիլմի վրա, որ ես կաշխատեմ, ինքը կապ չի ունենա բացարձակ քաղաքականության հետ, կլինի մի ուրախ պատմություն, ես երազում եմ այն օրվա մասին, երբ որ մենք կունենանք ապահով և կայուն լավ երկիր, հզոր բանակով և քաղաքականությունը կզբաղեցնի շատ չնչին և ինֆորմացիվ տեղ իմ կյանքում և իմ ուղերի մեջ։ Շատ հետարքիր է նաև դերասանների ընտրության հետ կապված մի դրվակ երկրի ղեկավարի Նիկոլ Փաշինյանի, ինչպես եք դուք իրան կերտել, այսպես ասել։ Սերգեյ Շակուրովը, որը որ գլխավոր դերակատարներից մեկն է եղել իշխանություն մեկում և նաև կա այդ կերպարը երկրորդ ֆիլմում, մենք չենք փորձել կապիրովկա անել, մենք չենք փորձել ոչ մի կերպար, որը որ կարող է ասոցացվի իրական
քաղաքական կերպարների հետ չկա ֆիլմում կապիրովկա։ Եվ դա շատ կարևոր է երևի գեղարվեստական լինելու համար ֆիլմում։ Շակուրովի հետ, ինչպես եւ մնացած դերասանների հետ, ամեն ռեժիսոր ունի իր ոճը դերասանների հետ աշխատելու, երկար խոսել ենք։ Կան ռեժիսորներ, որոնք ունեն ունակություն ինչ-որ բան ցույց տալու, թե ինչպես պետք է դերասանը խաղա, ես այդ տաղանդը չունեմ։ Ես ընդամենը կարող եմ երկար խոսել, երկար բացատրել, երկար իրար հասկանանք, որ մենք նույնն ենք տեսնում, նույնն ենք շնչում։ Դա է շատ կարևոր։ Ես ունեցել եմ ֆիլմում վարչապետի կերպար, որը որ խաղացել է Լև Ստավթյանը, երիտասարդ եւ շատ տաղանդավոր դերասան։ Երկար խոսել, երկար խոսել, երկար ամենակարևոր բանը ռեժիսոր դերասան հարաբերությունների մեջ տեսնել եւ զգալ նույնը, այդ դիսբալանսը, որ չլինի նկարահանման հրապարակում քո պատկերացրածը եւ իր պատկերացրածը, որ չտարբերվեն իրարից։ Կա տեսակետ, որ մեր հասարակությունը սթափ չի գիտակցում հիմա ինչ է կատարվում։ Ձեր ֆիլմերը սթափություն հասարակությանը կտան կամ պետք է տան ընդհանրապես ֆիլմերը գեղարվեստական։ Ես համաձայն չեմ ձեր հետ, որ հասարակությունը, մարդիկ, հանդիսատեսը, ես համաձայն չեմ, որ մեր այսօրվա հասարակությունը չի գիտակցում ինչա կատարվում։ Ես համաձայն չեմ բոլոր ընդդումների հետ, երբ ասում են, որ մարդիկ շատ անտարբեր են։ Չէ, մարդիկ անտարբեր, մարդկանց անտարբեր չլինելու համար պետքա լինի ինչ-որ բան։ Ինչ ուզում եք անվանեք, լինի դա գործողություն, լինի դա ինչ-որ մի բան, էմոցիոնալ լինի, գործողություն, ինչ-որ մի բան, որը որ մարդկանց վրա ազդում է եւ ստիպում է։ Ինչ է հուշում հասարակության իներտությունը, վտանգների հանդեպ անտարբերությունը։ Ես հենց դա եմ ուզում ասեմ, որ ես համաձայն չեմ, որ հասարակությունը, մարդիկ իներտ են եւ անտարբեր։ Ուղղակի ոչ իներտ եւ ոչ անտարբեր լինելու համար պետք է ինչ-որ բան կատարվի, ինչ-որ գործողություն պետք է լինի, ինչ-որ մի բան պետք է լինի, որ մարդիկ շարժվեն, որ մարդիկ քայլ անեն, որ մարդիկ, այդ հիմա ասենց ընդունված բառը, ոտքի կանգ, վեհ բառը, ոտքի, մարդիկ ոտքի կանգնեն, մարդիկ կասկադում սուրճ չեն խմի, մարդիկ դուրս կգան փողոց, բայց դրա համար ինչ-որ բան պետք է կատարվի։ Մի պահանջեք մարդկանցից, որ իրանք ինքնակազմակերպված դուրս գան եւ ամեն ինչ անեն, դա տենց չի արվում։ Որտեղ է մտավորականություն եւ արդյոք ինքը այս պահին գործ ունի անելու։ Նայեք, մտավորականություն ի՞նչ է դա ձեր համար, սենց մի շերտ ասենց։ Տենց մտավորականություն ես չգիտեմ երբևից է եղել, եթե չէ։ Կան մարդիկ, որոնք որ խոսում են, կան մարդիկ, որոնք որ չեն լռում, կան մարդիկ, եւ նենց չի, որ մի կամ երկու հոգի է։ Իհարկե կա մեծ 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 մեծամասնություն, որոնք որ վախենում են խոսել, որոնք որ վախենում են ինչ-որ բան կորցնել, վախենում են ինչ-որ բանից զրկվել, կա եւ մեկը, եւ մյուսը։ Իհարկե կան մարդիկ, որոնք կարծում, կարելի է կարծել, որ բան չունեն վախենալու, արդեն այն տարիքում են եւ այն վաստակը ունեն, որ ընդհանրապես վախենալու բան չունեն կյանքում, իրանք վախենում են, դա մարդի տեսակից է երևի։ Պետք չի ընդհանրացնել, ինչ որ սենց մի բառ կպցնել, մտավորականություն։ Ես երբեք չեմ փորձել հանդես գալ այդ կոնտեքստի մեջ, որ ես մտավորականություն եմ, չէ, ես մարդ եմ, անունս Մհերի, ազգանունս Պկրտչյան եւ ունեմ իմ հայացքները այս կյանքի վերաբերյալ։ Պարոն Մկրտչյան, կա արդեն գաղափար կամ նախագիծ հաջորդ ֆիլմ, հաջորդ ստեղծագործություն ինչ մասին եք անելու։ Գիտեք ոնց է, միշտ մինչև
ֆիլմը չես հանձնում հանդիսատեսին, ինքը քեզ պետքա բաց թողնի։ Ֆիլմը քեզ բաց է թողնում միայն այն ժամանակ, երբ որ դու հանձնում ես ֆիլմը հանդիսատեսին։ Այ ամսի 9-ի երեկոյան հուսով եմ, որ ես կսկսեմ մտածել ինչ-որ նոր բաների մասին։ Մինչև այդ պահը չի գալի, իմ մոտ ամենայն դեպս չի ստացվում։ Այ երբ որ արդեն հանձնում ես ֆիլմը եւ արդեն ոչ մի բան քեզնից կախված չի, այ կարող ես արդեն մտածել ինչ կարելի է կյանքում անել։ Եթե համեմատում եք առաջին եւ երկրորդը, որից էր ձեր ակնկալիքները ավելի մեծ, ես սպասումը ինչպիսին է առաջինի դեպքում, երկրորդի։ Առաջինի դեպքում նեգատիվը հասարակության մեջ շատ ավելի շատ էր։ Եվ շատ նկարահանման ընթացքում, երբ որ 20 թվականին ես մինչև պատերազմը նկարահանում էի ֆիլմը, նեգատիվը իմ հանդեպ շատ ավելի շատ էր։ Հիմա ես այդ նեգատիվի նշան նույնիսկ չեմ տեսել։ Թե ֆիլմը նկարահանելուց, թե հիմա, երբ որ գնում է գովազդը եւ արդեն սպասում ես պրեմիերայի օրվան, եթե են հաշվի չառնես, են կոպի պեստ արած, գիտե 70-80% անոց fake edge-երի կոպի պեստ արած հիմար գրառումները, որի վրա արդեն ուշադրություն էլ ուղակի չես դարձնում, միայն ուրախացնում ա դա քեզ։ Հիմա նեգատիվ ֆիլմի եւ իմ անձի հանդեպ չկա, դա ա փոխվել։ Այսինքն դա արդեն ցուցիչ է, որ հասարակության տպավորությունները եւ հասարակության վերաբերմունքը իրավիճակին փոխվել է։ Ես գրեթե համոզված եմ, որ երբևիցե մեր հասարակությունը այսքան հակաիշխանական չի եղել, ինչպես հիմա։ Էներգետիկան շատ մեծ է, բայց դրա համար պետք է ինչ-որ գործողություն։